ականջներից եք, դաշտերում մեծ պար բռնած, խոր լեռների գողտրիկ գրկում, որտեղ դարեր ու տարիներ գիտությունն է տիրել ընդմիշտ, թուրք սելջուկն է նիզակ ճոճել, տիրակալներ անցել դարձել, սակայն ոչինչ չէր վերացել։ Այսօր այնտեղ աշխարհի պիղծ ուժերի դեմ կռվի մեջ էր մտել օրից հայոց որդին Սուրուրո տապանից, հավաքել ու որք էր կազմել աշխարհի չորս կողմերից լենք թուրք թշնամին։ Պոռնիկ Բելի հին պատկերով, Չինգիզ խանի որբ բիճերով, երիտթուրքի եղեռնատենչ վախկոտ հոտով, հավաքել էր զորքեր նորից, որ ավերի Ռոյան տունը անհայնատից։ Դղրդում էր հողը հայոց թնդանոթի պայթուններից, հրթիռներ էր թափվում օդից և ականներ ամեն կողմից։ Ֆոսֆոր էր նա լցնում վերից անմեղ մարդկանց տանիքներին։ Սա էր նրա կռվի ոճը, ուրիշ ոչինչ։ 44 օրեր տևած պատերազմում կենաց մահ ու կռիվ տվեց Հայքը ընդդեմ, էլ թշնամուն կռիվ տվեց ու ջախջախեց, տուն չջարդեց, հետ շպրտեց, ինչպես Արփին մքությանը լուսաբացին։ Բայց է, սակայն աշխարհի մեծ ուժեն նորից ստիպեցին հետ նահանջել հայ զինվորին։ Կարծես Բելը հաղթեց Նոյին, չերան, նա պարտվեց մեր նահապետ հայ կարգային։